Բարև ձեզ, առաջին վիրատվականը սկսում է իր աշխատանք ուղիղ եթերում և կներկայացնեմ լրահոսը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորության պաշտպանության նախարարության վարչական համալիրում տեղի ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում ըստ կառավարության քննարկվել է Հայաստանի զինված ուժերի 2023-ից 2027 թվականների զարգացման պլանի նախագիծը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց ունեցել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, քննարկել են նոյեմբերի 23-ին Երևանում կայանալիք ՀԱՊ երկրների ղեկավարների գագաթնաժողովին, ինչպես նաև դրա շրջանակում Ռուսաստանի նախագահի Հայաստան կատարելիք այցի օրակարգին վերաբերող հարցեր։ Վարչապետի աշխատակազմի փոխանցմամբ մտքեր են փոխանակվել նաև հոկտեմբերի 31-ին Սոչիում կայացած եռակող հանդիպումից հետո տեղի ունեցած մի շարք իրադարձությունների, ինչպես նաև հումանիտար հարցերի շուրջ ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման ընթացքի վերաբերյալ։ Նշենք, որ Կրեմլը ևս հաղորդագրություն է տարածել հեռախոսազրույցի մասին, որում սակայն նշված է միայն ՀԱՊ երկրների ղեկավարների գագաթնաժողովի մասին, Պուտինի այցին վերաբերյալ տեղեկություն չկա։ Իսկ արտգործնախարար Արարատ Միրզոյանը նոյեմբերի 10-ից աշխատանքային այցով կգտնվի Փարիզում։ Այսի շրջանակներում նախատեսված է նախարար Միրզոյանի հանդիպումը Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Կատրին Կոլոնայի և ֆրանսիացի այլ գործընկերների հետ։ Միրզոյանը կմասնակցի նաև Փարիզի խաղաղության 5-րդ համաժողովին։ Մոսկվան կշարունակի Երևանին և Բաքվին սատարել խաղաղության հասնելու Հարավային Կովկասում կայունություն և բարգավաճում ապահովելու գործում։ Ռուսաստանի ագնախոսնակ Մարիա Զախարովան հայտնել է, թե ադրբեջանցի և հայ գործընկերների հետ սերտ եղանակով համագարկվում է խաղաղության պայմանագրի նախապատրաստումը։ Խոսելով Արցախում տեղակայված ռուսաստանցի խաղապահների հարցերին, հասցեին ադրբեջանական մամուլում տեղ գտած քննադատական մեկնաբանությունների մասին, Զախարովան ասել է, թե Սոչիում Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների վերջին հանդիպման ընթացքում բարձր է գնահատվել այդ զորախմբի դերը կայացության կայունացման գործում։ Ռուսաստանի խաղաղապահ զորախումբը շարունակում է Լեռնային Ղարաբաղում իր առջև դրված խնդիրների կատարումը, այս մասին հաղորդագրություն է տարածել Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Նշվում է, որ խաղաղապահ զորախմբի պատասխանատվության գոտում խախտումներ չեն արձանագրվել։ Վերջին 2 տարիների ընթացքում Ադրբեջանը մշտապես խախտում և շահարկում է հրադադարի եռակողմ համաձայնագիրը։ Հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանն է գրառում արել և հարցրել, որոնք են այն երաշխիքները, որ Ադրբեջանը չի խախտի ապագա խաղաղության պայմանագիրը դրա ստորագրումից հետո։ Ըստ Մարուկյանի, Հայաստանի խաղաղության պայմանագրի երաշխավորները պետք առնվազն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամներից։ Պատերազմական և հետպատերազմական իրավիճակը մեր բաց թողումների հետևանքն է։ Առաջին լրատվականի հետ զրույցում վերլուծաբան Հակոբ Բադալյանը փաստել է, թե Ադրբեջանի վարկը և Ռուսաստանի դիրքորոշումը պարզ է։ Պարզապես մենք բաց ենք թողել այդ ամենին դիմադրելու պահը։ Դիտենք այդ զրույցից մի հատված։ Այստեղ ես տեսնում եմ, թե օբյեկտիվ հիմք է իրավիճակի և թե բնականաբար սուբյեկտիվ, հիմա շատ հարաբերական կարող է լինել չափել, որն է ավելի շատ, որը քիչ։ Ես կարծում եմ, սուբյեկտիվ խոչընդոտները բազմաթիվ էին և դրանք իսկապես մեզանից ժամանակ խլեցին և խլում են։ Միևնույն ժամանակ այստեղ պետք է դիտարկենք մի կարևորագույն հարց, որ այո, այդ անելիքներով, անելիքներին զուգահեռ չէր կարող չշարժվել կամ չէր կարող դադարել իր գոյությունը դադարեցնել քաղաքական կյանքը, այսպես կոչված քաղաքական, ինչպիսի որակներ էլ որ ունի այդ քաղաքական կյանքը և ինչպես էլ մենք այն գնահատենք։ Ի վերջո երկիրը չէր կարող կանգնել, տեսականում կարող ենք պատկերացնել, որ բոլորը գնում են տուն, քաղաքականությամբ չեն զբաղվում և զբաղվում են միմիայն պաշտպանական գործերով։ Տեսականում այս մասին կարող ենք խոսել և ինչպես նշեցի, շատ հեշտ է խոսել։ Իրական կյանքը շատ ավելի բարդ է և բարդ է նաև նրանով, որ Հայաստանը ամենևին կղզիչ է, Հայաստանը միջազգային իրավունքի սուբյեկտ է, Հայաստանը իր վրա դեռ ուներ
Արցախի չկարգավորված հակամարտության խնդիրը եւ դրան ավելանում էր արդեն նաեւ անմիջականորեն Հայաստանին առնչվող մարտահրավերների այդ ամբողջ շրջանակը դա բերում է քաղաքական հարաբերությունների անհրաժեշտության եւ բնական է որ այս ամեն ինչը պետք է պատտվի աշխատի իր արատավոր էֆեկտով հանդերձ նաեւ եւ հետեւաբար երբ մենք խոսում ենք օրինակ Հայաստանի ոտքի կանգնելու մասին մենք պետք է կարողություն ունենանք նաեւ ոտքի կանգնել հենց քաղաքական որակների իմաստով այս դեպքում ոտքի կանգնել ոչ թե մինչ այն վիճակը որ կար պատերազմից առաջ, այլ ոտքի կանգնել ընդհանրապես այն համատեքստում, որ մենք ունեցել ենք 30-ամյա ընթացքում, որովհետև թե պատերազմը, թե նաև հետ պատերազմական իրավիճակի սուբյեկտիվ դրսևորումներով, բնականաբար ոչ թե 1 կամ 2 տարվա, ոչ թե 10 տարվա, այլ մոտավորապես 3 տասնամյակի մեր բաց թողումների եւ որակական անկումների հետևանքն է։ Անհրաժեշտ արդար խաղաղության պայմանագիր, որը կերաշխավորի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքները եւ անվտանգությունը։ Այս մասին Twitter-ում գրել է Եվրախորհրդարանում Հարավային Կովկասի հետ հարաբերությունների պատվիրակության ղեկավար պատգամավոր Մարինա Կալուրանդը։ 2 տարի առաջ Ղարաբաղյան երկրորդ պատերազմը ավարտվեց հրադադարի համաձայնագրով, սա չլուծեց հակամարտությունը։ Դա կարող են անել միայն բանակցությունները։ Եվրամիության եւ Միացյալ Նահանգների միջնորդությունը գնալով ավելի ու ավելի կարևոր է դառնում։ Անհրաժեշտ է արդար խաղաղության համաձայնագիր, որը կերաշխավորի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքները եւ անվտանգությունը, ասել են ամ։ Աշխատանքային այցով Փարիզում գտնվող ազգային ժողովի նախագահի տեղակալ Հակոբ Արշակյանը հանդիպել է Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահ Յաել Բրոնպիվեին։ Անդրադարձ է կատարվել սեպտեմբերյան ադրբեջանական ագրեսիային, դրա աշխարհաքաղաքական եւ հումանիտար հետևանքներին, ադրբեջանի իշխանությունների ծավալապաշտական եւ ագրեսիվ քաղաքականությանը, ինչպես նաեւ բանակցային գործընթացին։ Փոխադարձաբար կարևորվել է տարածաշրջանում տևական խաղաղության հաստատման ուղղությամբ միջազգային միջնորդական դերակատարությունը, ներառյալ Ֆրանսիայի նախագահի առաջնորդությամբ իրականացվող ԵՄ միջնորդական ջանքերը եւ Հայաստանի սահմանային իրավիճակի գնահատման նպատակով Եվրամիության դիտորդական կարողությունների առաքելության գործունեությունը։ Հակոբ Արշակյանը կարևորել է միջազգային աջակցությամբ Հայաստանի պաշտպանական կարողությունների ամրապնդումը, որպես Հայաստանի միջազգայնորեն ճանաչված ինքնիշխան տարածքի դեմ ադրբեջանական նկրտումները զսպելու իրական երաշխիք։ Արցախի Ասկերանի շրջանի Իվանյան համայնքում շարունակվում են պատերազմի հետևանքով տեղահանված բնակիչների համար նոր թաղամասի կառուցապատման աշխատանքները։ Այդ մասին հայտնում են Հայաստան համահայկական հիմնադրամից, բնակելի համալիրը բաղկացած կլինի 2, 3, 4 սենյականոց 86 առանձնատներից։ Ժողովրդի տեղեկությունների համաձայն Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար գեներալ լեյտենանտ Միքայել Արզումանյանի դեմ հարուցված քրեական վարույթով հարցակնվել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Քրեական վարույթով առերեսումների շարքը շարունակվում է։ Նախաքննական մարմինը Արցախի պաշտպանական բանակի հրամանատարների եւ այլ անձանց է հրավիրում հարցակնության առերեսում պաշտպանության բանակի նախկին հրամանատարի հետ։ Ֆինանսների նախկին նախարար Գագիկ Խաչատրյանի որդիներին պատկանող ամերիկյան շքեղ առանձնատունը, որը վաճառքի էր հանվել ամիսներ առաջ, վերջերս հանվել է շուկայից եւ այս պահին չի վաճառվում։ Հիշեցնենք, որ 2011-ին Լոս Անջելեսի Holmby Hills թանկարժեք թաղամասի առանձնատներից մեկը 14.5 միլիոն դոլարով ձեռք է բերվել Խաչատրյանի ավակ որդի Գուրգենի կողմից։ Այս տարվա ապրիլի 7-ին առանձնատունը հանվել էր վաճառքի 63.5 միլիոն դոլարով։ Միացյալ Նահանգների արտարադատության նախարարությունը Խաչատրյանների առանձնատունը բռնագանձելու հայց է ներկայացրել Կալիֆոռնիայի կենտրոնական շրջանի դատարան։ Հայցը պաշտպանում են ամերիկացի դատախազները, իսկ ամերիկյան կողմը գտնում է, որ Խաչատրյանները այս առանձնատունը 2011-ին ձեռք են բերել անօրինական միջոցներով։ Շիրակի մարզի Պեմզաշեն գյուղում իրենց տանը հայտնաբերվել են 31-ամյա կնոջ եւ նրա 2, 8 եւ 12-ամյա երեխաների դիերը։ Քննչական կոմիտեն սպանության դեպքի արդիվ նախաձեռնել է քրեական վարույթ, ձեռնարկվում են միջոցառումներ, դեպքի հանգամանքները, հանցագործության կատարած անձի ինքնությունը եւ մի շարք այլ հանգամանքներ պարզելու ուղղությամբ։ Վերջին 17 տարվա ընթացքում առաջին անգամ է նոր բանկ գրանցվում Հայաստանում։ Կենտրոնական բանկի խորհուրդը որոշում է կայացրել Fast Credit Capital Universal վարկային կազմակերպությունը գրանցել որպես բանկ Fast Bank անվանումով եւ տրամադրել բանկային գործունեության լիցենզիա։
Իսկ Հայաստանյան բանկերում եւ փոխանակման կետերում ամենադոլարի փոխարժեքը ամփոփող է։ 1 դոլարը գնում են առավելագույնը 398 դրամով, վաճառում 406 դրամով։ 1 եվրոյի արքը 395 դրամ, իսկ վաճառքը 415 դրամ։ Ռուսական 1 ռուբլին գնում են 6.33 եւ վաճառում 6.90 դրամով։ Վրաստանի, Ադրբեջանի և Թուրքիայի զինվորականները մասնակցել են Բաքու, Թբիլիսի, Ջեյհան խողովակաշարի պաշտպանության զորավարժություններին։ Դրանց նպատակը Վրաստանի, Թուրքիայի և Ադրբեջանի զինված ուժերի և իրավապահ մարմինների միջև փոխադարձ օպերատիվ կարողությունն ավելացնելն է։ Զորավարժությունների սցենարը խաղաղապահ գործողության անցկացումն է, որը նախատեսում է Բաքու, Թբիլիսի, Ջեյհան նավթատարի պաշտպանության կազմակերպում ճգնաժամային իրավիճակներում։ Վրաստանի մասնագետները նախազգուշացնում են, որ այս տարվա դեկտեմբերի վերջին երկրում սպասվում է խոզագրիպի տարածման առավել ակտիվ մի շրջան։ Մասնագետների կանխատեսումներով ախտահարվածների թվականակը ավելի շատ կլինի, քան նախորդ տարիներին։ Դրա պատճառը բժիշկները համարում են այդ վիրուսի տարածման մի քանի ալիքը, որոնք գրանցվել է այս տարի։ Բժիշկների խոսքով գրիպի վիրուսը ամենավտանգավորն է շնչուղիների մյուս ինֆեկցիաների շրջանում։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը վճռել է, որ Թուրքիայի կողմից քրդամետ ընդդիմադիր ժողովուրդների դեմոկրատական կուսակցության 13 պատգամավորների բանտարկությունը խախտել է նրանց իրավունքները։ Դատարանը նշում է, որ 2016 թվականի նոյեմբերից սկսած գործընթացում խախտվել են պատգամավորների խոսքի ազատությունը, ընտրելու և ընտրվելու իրավունքը։ Դատարանը Թուրքիային պարտավորեցրել է վճարել ընդհանուր առմամբ 184,600 եվրո այդ պատգամավորներին։ Իրանի անվտանգության բարձրագույն խորհրդի քարտուղար Ալի Շամխանին և Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլայ Պատրուշովը քննարկումներ են անցկացրել Թեհրանում։ Օրակարգում իշարս այլ թեմաների եղել է երկու երկրների ներքին գործերի արևմտյան հատուկ ծառայությունների միջամտության հարցը։ Պատրուշևը և Շամխանին համաձայնել են պատժամիջոցների ճնշման պայմաններում ակտիվացնել արտաքին առևտրային կապերը և փորձի փոխանակում կատարել տնտեսական կարողությունների զարգացման ոլորտում։ Նշենք, որ Նիկոլայ Պատրուշևին Թեհրանում ընդունել է նաև Իրանի նախագահ Էբրահիմ Ռայիսին, հայտարարել է, թե Թեհրանի և Մոսկվայի հարաբերությունները լուսավոր ապագա ունեն։ Ռայիսին նշել է, որ անկախ երկրների միջև համագործակցությունը Միացյալ Նահանգների պատժամիջոցներին և ապակայունացման քաղաքականությանը ամենավճռական պատասխանն է։ Նշելով, որ Իրանը և Ռուսաստանը տրամադրված են բարձրացնել տարբեր ոլորտներում ռազմավարական հարաբերությունների մակարդակը, Ռայիսին Թեհրանի և Մոսկվայի հարաբերությունները բնութագրել է որպես աջող և ամրապնդվող, և այդ կապերի համար լուսավոր ապագա է կանխատեսել։ Միջազգային լրահոսը սկսենք Միացյալ Նահանգների ընտրություններից։ Միացյալ Նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփը միջանկյալ ընտրությունների արդյունքները անձամբ իր համար մեծ հաղթանակ է համարում, թեև ընդհանուր առմամբ որոշ չափով հիասթափեցնող։ Ձայների հաշվարկը դեռ չի ավարտվել, սակայն վստահաբար կարելի է նշել, որ ներկայացուցիչների պալատի վրա այս կողությունն անցել է հանրապետականներին։ Սենատում այս պահին մանդատները հավասարվել են 50-ական ամեն կուսակցությանը։ Ջորջիա նահանգում դեկտեմբերի 6-ին երկրորդ փուլ կկայանա սենատորի մեկ տեղի համար, որն էլ կորոշի, թե ով է մեծամասնություն կազմելու կոնգրեսի վերին պալատում։ Հայդատի Ամերիկայի հանձնախմբի գլխավորած կոալիցիայի արդյունքում, որի մասն էին կազմում Ամերիկայի հունական, հրեական, քրդական և այլ համայնքային կազմակերպություններ, հնարավոր է եղել խափանել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի մտերիմ քաղաքական գործիչ, ազգությամբ թուրք և Թուրքիայի քաղաքացի Մեհմեդ Օզի ընտրությունը որպես սենատի անդամ։ Առաջին լրատվականին այդ մասին ասել է Հայդատի հանձնախմբի ներկայացուցիչ Էլիզաբեթ Չուլջանը։ Իրականության մեջ այդ թաշիկն է, որ շատ կարևոր թեր խաղացավ ժողովրդին քվեարկողներում դաստիարակելու, թե ինչ մեծ վտանգ պիտի ելնալ դոկտոր Ալդին Պերելը սենտին մեջ։ Գիտեք, մեր
Пенсильванияի հայտարի հանցախմբի ադնաբերուհի Լորիկ Բարոմյանը ամենեն լավը ասավ։ Սա դասնամյակները մենք աշխատած ենք, որ հայկական ցեղասպանության մերժման հիվանդությունը հանենք սենատի մեջ են, և ահա թե դոկտոր Ազը պիտի ետ բերեր այդ հիվանդությունը սենատի մեջ, և չի գնացել ադիգա, երբ որ իսկապես շատ կարևոր գործակիցներ ունեին գույն քաղաքի մեջ, քրեա քաղաքի մեջ, ասորի քաղաքի մեջ, քյուր քաղաքի մեջ, երկու կողմի աշխատելով ասելով, որ Պենսիլվանիայի ժողովուրդը և ընդհանրապես ամերիկյան ժողովրդավարությունը վտանգի մեջ է, եթե դոկտոր Ազի Վեսպեգը, որ շատ հստակորեն մոտ գաբեր ունի Թուրքիո կառավարության, որ ընդրվի և ձևով մը Թուրքիո կառավարության առաջնահերթությունները բերե սենատի մեջ, փոխանալ Պենսիլվանիայի ԺԿՎ արգողներու մտահոգությունները։ Իսրայելն ունի Իրանին հարվածներ հասցնելու կարողություն, սակայն եթե երկրի ղեկավարությունը այդ քայլը համարի անհրաժեշտություն, ապա դրան դիմելուց առաջ պարտավոր կլինի շատ մանրամասն այն քննարկել։ Այդ մասին հայտնել է Իսրայելի պաշտպանության նախարար Բենի Գանցը։ Իսրայելի ընտրություններում հաղթած Լիկուդ կուսակցությունից էլ չեն բացառել, որ Բենյամին Նեթանյահուն կարող է ընդունել Իրանի միջուկային կենտրոններին հարվածներ հասցնելու որոշում այն դեպքում, եթե Միացյալ Նահանգները չկարողանա հաջողության հասնել իրանական միջուկային խնդրում և միջոցներ ձեռնարկել Թեհրանի դեմ։ Շվեդիայի խորհրդարանը նոյեմբերի 16-ին կքվեարկի երկրի սահմանադրության փոփոխությունների համար, որոնք թույլ կտան ուժեղացնել ՀԿՀ-ահաբեկչական օրենքները։ Սա Թուրքիայի հիմնական պահանջն է՝ հաստատելու ՆԱՏՕ-ին անդամակցելու Ստոկհոլմի հայտը։ Նախորդին Շվեդիայի վարչապետ Ուլով Քրիստերսոնը Թուրքիայի նախագահի Ռեջեփ Թայեփ Էրդողանի հետ բանակցություններից հետո հայտարարել էր, որ Շվեդիան ամբողջությամբ կկատարի Թուրքիայի հետ Հյուսիսատլանտյան դաշինք մտնելու մասին համաձայնագիրը։ Նա նաև խոստացել է, որ երկիրը կշարունակի կատարել իր պարտավորությունները որպես ՆԱՏՕ-ի դաշնակից։ Ֆրանսիան դադարեցնում է իր ռազմական առաքելությունը Աֆրիկայում ավելի քան 1 տասնամյակ անց։ Այս մասին հայտարարել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, նշելով, որ նոր ռազմավարությունը կմշակվի աֆրիկացի գործընկերների հետ։ Ըստ Մակրոնի, այս քայլը հետևանք է այն ամենի, ինչի միջով իրենք անցել են վերջին ամիսներին, և նոր ռազմավարությունը կմշակվի հաջորդ կես տարվա ընթացքում։ Meta Platforms ընկերությունը, որի մաս են կազմում Facebook-ը, Messenger-ը, Instagram-ը, WhatsApp-ը և Oculus-ը, մոտ 13%-ով կրճատում է աշխատակիցների թիվը։ Աշխատանքից ազատում է ավելի քան 11,000 ծառայող։ Դա այս տարի Միացյալ Նահանգներում աշխատողների ամենազնգվածային կրճատումն է։ Ընկերությունը մտադիր է կրճատել ծախսերը և մինչև հաջորդ տարվա առաջին երամսյակը ներառյալ սառեցնել նոր աշխատակիցների ընդունումը։ Տեղափոխվենք Ուկրաինա։ Ռուսաստանը հավանաբար կորցրել է իր հիմնական մարտական տանկերի կեսը և պատերազմում օգտագործել է իր ճշգրիտ կառավարվող զենքի մեծ մասը։ Այս մասին ասել է Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարի քաղաքական հարցերով տեղակալ Քոլին Քալը։ Նրա խոսքով Ուկրաինայում ռազմական աշավը մեծ ռազմավարական ձախողում էր Կրեմլի համար։ Պուտինը ձախողել է, Ռուսաստանը այս պատերազմից դուրս կգա ավելի թույլ, քան մինչ դրա սկսվելն էր, նշել է խորհրդականը։ Նա հավելել է, թե Ուկրաինայում Ռուսաստանի կորուստները արդեն մի քանի անգամ գերազանցել են Աֆղանստանում ԽՍՀՄ-ի կորուստները։
Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն հրահանգել է զինուժը դուրս բերել ուկրաինական Խերսոնից, որը Մոսկվան օկուպացրել էր պատերազմի մեկնարկին, ապա բռնակցել հանրաքվեով։ Ուկրաինայում տեղակայված ռուսական զորքի հրամանատար բանակի գեներալ Սերգեյ Սուրովիկինը Սերգեյ Շոյգուին առաջարկել է Խերսոնի շրջանում Դնեպրի ձախափի փոխադրել ստորաբաժանումները։ Շոյգուն ընդունել է առաջարկը։ Является организация обороны по барьерному рубежу реки Днепр. Товарищ министр обороны, всесторонне оценив сложившуюся ситуацию, предлагается занять оборону по левому берегу реки Днепр. Понимая, что это очень непростое решение, в то же время мы сохраним самое главное – жизни наших военнослужащих и в целом боеспособность группировки войск, держать которую на правом берегу в ограниченном районе бесперспективно. Кроме того, высвободится часть сил и средств, которая будет задействована для активных действий, в том числе наступательного порядка на других направлениях в зоне проведения операции. Сергей Владимирович, согласен с вашими выводами и предложениями. Для нас жизнь и здоровье российских военнослужащих всегда является приоритетом. Мы должны принимать во внимание и угрозу для гражданского населения. Убедитесь, что все желающие из числа гражданского населения смогли выехать. Приступайте к отводу войск и примите все меры, чтобы обеспечить безопасную переброску личного состава, вооружения и техники за реку Днепр. Есть. Маневр войск будет осуществлен в ближайшие сроки. Соединение части займут подготовленные в инженерном отношении оборонительные рубежи позиции на левом берегу реки Днепр. Доклад закончен. Սակայն Կիևում կարծում են, որ դեռ է խոսել Խերսոնից ռուսական զորքերի դուրսբերման մասին, պետք է առանձնացնել խոսքը գործից, Ռոյթերսին ասել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկի աշխատակազմի խորհրդական Միխայել Պոդոլյակը։ Քանի դեռ Խերսոնում չի ծածանվում, ուկրաինական դրոշը անիմաստ է խոսել ռուսական զորքերի դուրսբերման մասին։ Ուկրաինան ուշադրություն չի դարձնում Ռուսաստանի հայտարարություններին, ասել է նա։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 78,700 ռուս զինվորի, ոչնչացվել է 2,816 տանկ, 5,678 զրահամեքենա, 1,813 կրետանային համակարգ, համազարգային կրակի 395, հակաօդային պաշտպանության 207 համակարգեր, 278 ինքնաթիռ և 260 ուղղաթիռ։ Այսքանն ենք առանձնացրել այս ժամի համար։